այսինքն մեծ հաղթանակի ժառանգները եւ դրանց օրինակով դաստիարակվածները 92 թվականի մայիսի 9-ին ազատագրեցին Շուշին։ Այսինքն Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Մանվել Գրիգորյանը, Սեյրան Օհանյանը, բոլոր մեր հերոսները, Ասկոլկա Աշոտը, ովքեր որ ազատագրում էին Շուշին, Կոմանդոսը, նրանք աչքի առաջ ունեին Նելսոն Ստեփանյանի, Մարշալ Բաղրամյանի, Բաբաջանի, Նվեր Սաֆարյանի օրինակը։ Եւ այսօր դժբախտաբար այս կապիտուլյանտների հանցավոր քաղաքականության արդյունքում մենք եռատոնը տոնում ենք գերեվարված Արցախով, բայց այս շքերթը եւս մեկ անգամ ապացույցն է, որ հայ ժողովուրդը հաղթանակի ժողովուրդ է, ոչ թե ծնկի գալու ժողովուրդ է, եւ նորանոր հաղթանակներ լինելու են։ Ինչպես ասում են ժամանակի մեր պապերը, наше дело правое, враг будет разбит, победа будет за нами։